Ձեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աղափարամյանը այցելել է Մուշ։ Ամերիկացի գին որսորդը Սամոսադի մեջ որսացել է 130 սանտիմետրանոց եղջյուրներով լեռնային այծ։ Չրամփարի ջուրերը բարձրացան, փակվեցան հասանքեիֆի մուտքերը։ Թրամփը մեկ տարիով երկարացուցել է ղրիմի պատճառով սահմանված հակառուսական բաժամիջոցները։ Սուրիական բանակը թրքական ԱԹՍՄ խոցել է Իդլիբի հարավին։ Խաղաղ բնակիչները կվերադառնան Հալեբի արվարձաններ։ Սուրբ Սոֆիայի, Անիավերակներու Վանի Ախտամար գղզի մուտքի դոմսերուկիները բարձրացել են։ Նախագահ Արմեն Աղափարամյանը այցելել է Արևմտյան Հայաստանի Մուշի շրջան, անոր ուղեկցել են Արևմտյան Հայաստանի խորհրդարանի բացկամավորներ։ Այցի ընթացքին նախագահ Աղափարամյանը այցելել է Մուշ և Հարագից բնակավայրեր, հանդիպումներ ունեցել է դեղի բնակիչներուն հասարակական կազմակերպություններու հետ։ Այցելել է Մուշի մշակութային կենտրոն, հանդիպումների ընթացքին քննարկվել են ընկերային և մշակութային հարցեր։ Նախագահը նաև այցելել է Մուշի հայկական գիսավեր, եկեղեցիներեն մեկը, այդտեղ մոտ ժամանակներս իրականացվին բարեկարգման աշխատանքներ։ Ամերիկացի գին որսորդ, ով Արևմտյան Հայաստան եկեր էր որսորդության համար, անհրաժեշտ թույլտվությունները ստանալ է ետք, Սամոսատ նահանգին մեջ որսացել է 11-ամյա լեռնային այծ, որու եղջյուրի երկարությունը 130 սանտիմետր էր։ Այծերու այս տեսակը դարաձաշրջանին հազվադեպ հանդիպող տեսակ մը կհամարվի, որոշ վայրերու մեջ լեռնային այծերու որսը արգելված է։ Արևմտյան Հայաստանի պատմական նահանգի պատմական հասանքեիֆ շրջանին, որը հարաճիգային պիտի հեղեղվի Ըլսու ջրամբարի բարձրացող ջուրի մագարտակի և երթևեկը ապահովող կամուրջի ջուրին տակ հայտնվելու հետևանքով, քաղաքի մուտքը փակվեր է։ Զբոսաշրջիկները եկեր են պատմական տարածքի և կկատարեն վերջին նկարահանումները, այսուհետև այստեղ մուտքը պիտի իրականացվի նավակներով և այլ չրային փոխադրամիջոցներով։ Հին հասանքեիֆ ամբողջովին դատարկվեր է, իսկ ներկայիս ջուրը կբարձրանա Թիտագետային աշտարակ կոչվող տարածքին։ Ամրոցի հովիտ և Քուրքեք քոյ կոչվող տարածքները ամբողջովին պիտի հայտնվին ջուրի տակ մինչև մարդ ամսվա վերջը։ Դիկրանագերդեն հասանքեիֆ եկած քաղաքացի մսավ, մենք դիկրանագերդեն պատմական հասանքեիֆ եկեր ենք, իմանալով, որ ան պիտի հայտնվի ջուրի տակ։ Քաղաքը հակեվարքի մեջ է, վերջին շունչով։ Հոգիս կպապակի, որ պատմությունը չանցնի ջուրի տակ, բայց ցավոք այդ հնարավոր չէ գանխել։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը մեկ տարիով երկարացեքեր է բաժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվեր են 2014 թվականի մարտին Ղրիմի մեջ ստեղծված իրադրության պատճառով։ Այսօր մասին նշված է ծանուցման մեջ զորնախագահը ուղարկել է Կոնգրես, կդեղեկացնե Արմեն Պրեսը։ Թրամփի գարձիկով այն անցերու գործողություններն ու քաղաքականությունը, որոնք Ուկրաինայի մեջ կխաթարեն ժողովրդավարական գործընթացները, կշարունակեն արդակարգը սպառնալիք ներկայացնել Ամերիկա Միացյալ Նահանգներու ազգային անվտանգության և արդակին քաղաքականության համար։ Ուկրաինայի իրադրության գաբակցությամբ Ռուսաստանի դեմ բաժամիջոցները Բարակ Օբամայի վարչակազմի սահմաններ էր 2014 թվականին, անոնք ամենդարի 12 ամիսով գերկարացեքվին հաղորդերերի անովոստին։ Սուրիական բանակը թրքական զինված ուժերու կողմէ բարձրացված անօթաչու թռչող սարքը խոցեր է Իդլիբի տարածքին, այսօր մասին կհայտնէ սանակործակալությունը։ Միջաթեպին առնչությամբ թրքական կողմէ դակավին պաշտոնական արձագանք չէ եղած։ Խաղաղ բնակիչները աստիճանաբար կվերադառնան Հալեբի նորազատագրված արվարձաններ, մասնավորապես մեծ է հոսքը թեպի Ռաշիդին գյուղ։ Ծայրահեղականներն ու ապեգիչները կքնթագոծեին հարևան Հալեբը Ռաշիդինեն, սուրիական գյուղը վերածելով իրենց հիմնական հենակետերեն մեկը։ Պատերազմի ընթացքին դեղացի դասնյակ բնակիչները սպաննվեր և վիրավորվեր են, շատերը ստիպվեր են լքելու իրենց դուները։ Այժմ բնակիչներն ու պետական կառույցները դեղվույն վրա կկատարեն նյութական վնասի քննադումը և մոտ ժամանակներս պիտի սկսին վերականգնողական աշխատանքներ։ Թուրքիայի ժամփորդական ընկերություններու միությունը զգալիորեն բարձրացուցել է թանգարաններու և պատմամշակութային վայրերու մուտքի դոմսերուկիները։ Ինչպես կդեղեկացնեն news.am-ը, լրջորեն բարձրացուցել են քրիստոնյաներու և հատկապես հայերու հետաքրքրող վայրերու մուտքի դոմսերը, օրինակ Արևմտյան Հայաստանի Վանի Ախտամար գղզի մուտքի դոմսը 10 ցարծաձե 25 լիրա, Անիավերակներու մուտքի դոմսը 15 լիրա, իսկ Կոստանդուբոսո Սուրբ Սոֆիա եկեղեցվո մուտքի դոմսը 72 լիրա են բարձրացել է 100-ի։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Աննի Նավասարդյանի կատարողությամբ եղնիկ ստեղծագործությունը։
Դեսահորովական ողջական դարբերակը ներկայացված արեւմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաժանական գայքեր չեն։ Մնացեք խաղաղությամբ։